Երևանում մոտավորապես 70-75 երբեմն 80% իրականացվում է անվճարոսություն միջին մասնագիտական կրթությամբ։ Ինչ է կյանքում իր համար ավելի կարևոր եւ օրինակ ինչ տիպի աշխատանքը իր համար ավելի հաճելի կլինի անել։ Ավելի շատ մեր մոտ դեպի նախնական եւ միջին մասնագիտական մասնագիտություններով պահանջարկի տեղերը։ Մեզ անհրաժեշտ են մեծ քանակությամբ միջին մասնագիտական կրթության մասնագետներ։ Եթե մենք ասում ենք մասնագիտական կրթություն ենք տալիս ուսանողին, ապա մենք պետք է մտածենք ինչպես է նա ադապտացվելու այդ մասնագիտության ոլորտում։ Լետարկությունը միջին մասնագիտական կրթական համակարգի նկատմամբ իրավամբ տարեց տարի այդրությամբ արդեն հետաքրությունը մեծացել է։ Նրանք, ովքեր գնում են այդ լեզուների ուսումնասիրման ուղղությամբ, հետո ավարտելուց հետո կանգնում են մի փաստի առաջ, որ ասում են՝ ես գիտեմ լեզու, բայց ինչ մասնագետ եմ ես։ 10-ից 12-րդ դասարանը դեռ որպես այդպիսի դասական դպրոց կայացած չէ։